Հայաստանում կառուցվող Հիսուս Քրիստոսի արձանի թեման վաղուց դուրս է եկել մեր երկրի սահմաններից ու տարածվում է ամբողջ աշխարհում։ Գագիկ Ծառուկյանի այս նախաձեռնության հիմքում դրված գաղափարներից մեկը՝ աշխարհին ներկայանալու խորհրդանիշը, կարելի է ասել, արդեն իրականություն է։ Աշխարհի տարբեր երկրներում հանրային մեծ լսարան ու հետևորդների հսկա բանակ ունեցող գործիչները խոսում, գրում ու տարածում են, հրապարակելով Հատիս լեռան ու Հիսուսի արձանի լուսանկարները։ UFC-ի աստղ Քոնոր Մակգրեգորի հետևորդների թիվն Instagram-ում գերազանցում է 46 միլիոնը, իսկ X-ի իր միկրոբլոգին աշխարհում հետևում է ավելի քան 10 միլիոն մարդ։ Այս հարթակում նրա թվիթը տարածվում է կայծակնային արագությամբ։ Ահա թե ինչ է գրել համաշխարհային ճանաչում ունեցող իռլանդացի մարզիկը։ Ես երազում եմ կառուցել Հիսուս Քրիստոսի ամենամեծ արձանն Իռլանդիայում։ Հսկայական հուշարձան, որը կխորհրդանշի մեր ազգի հավատը։ Հայաստանն այժմ կառուցում է Հիսուսի աշխարհում ամենամեծ արձանը, և այն հիանալի տեսք ունի։ Բրավո, Հայաստան։ Այս թվիթը տարածում են բազմաթիվ հայտնիներ, որոնք եւս միլիոնավոր հետևորդներ ունեն ամբողջ աշխարհում։ Ամերիկացի հայտնի քաղաքական մեկնաբան Դոմ Լուկրեն հիշատակում է Բրազիլիայի արձանը ու նշում, որ Հայաստանում վերհառնողը գերազանցելու է իր չափերով։ Բրիտանացի հայտնի ակտիվիստ, քրիստոնեության արժեքների քարոզիչ, X-ում մոտ 2 միլիոն հետևորդ ունեցող Թոմի Ռոբինսոնը եւս կիսվել է Մակգրեգորի թվիթով ու գրել, որ Հատիս լեռան գագաթին բարձրանալու է ազգային ինքնության խորհրդանիշը։ Սոցցանցերում համաշխարհային աստղերն ու հասարակական գործիչները հիացական վերաբերմունքն արտահայտում են թեգելով Հայաստան անունը։ Թող Սուրբ Հոգին նորոգի ձեզ և հիշեցնի, որ դուք սիրված եք։ Քոնոր Մակգրեգորն այս տողերով է ավարտել գրառումը։ Արթուր Հակոբյան, Էպիկենտրոն։